Վերջերս ամուսնացած դերասանուհի Եվա Զոհրաբյանը ժամանակին ցույց չէր տալիս իր ապագա ամուսնուն։ Պարզաբանելով, որ նա հանրային մարդ չէ և բնավ չի ուզում Երևան իր սթորիներում։ Հիմա ամուսնությունից հետո ամեն ինչ փոխվեց։ Եվան հաճախ է հրապարակում ամուսնու մասնակցությամբ տեսանյութեր։ Նրան ասել է, որ անդադար ցույց է տալու։ Եվան և ամուսին իրենց մեղրամիսը անցկացրեցին Դուբայում։ Այնտեղից էր սթորիների պակաս երբեք չի զգացվել դերասանուհու կողմից։ Այս անգամ էլ Ինստագրամում հարց ու պատասխան է կազմակերպել իր հետևորդների համար, նշելով, որ իրեն եկեղեցի ուղեկցել է պապիկը։